Պաստորեն Բաղրամյան փողոցում ինքնարկիզման փորձը ոչ ենք անսասնա ծառերին էլ, ինչքան ընտանեկան խնդիր է, ու խնդրում եմ ներկացրեք այդ խնդիրը սկզբից, որտեղ եք բնակվել, ինչ սեփականություն եք ունեցել, ինչպես են ձեր ձեռքից վերցրել։ Այդ մենք բնակվել ենք Հանրապետության 32 բնակարան Ստանինում, տները իրացվել է Գլենդել Հիլզի կողմից, մայրս կապել է պայմանագիր, և 70,000 պետք է ինքը հատուցում ստանար ուրիշտեղ ապրելու համար և վարձը տալու համար։ Եղբորս աղջիկը մտնում է նոտար, մորս մահից հետո մտնում է նոտարական գրասենյակ և գրում է, բացի ինձանից այլ ժառանգներ չկան։ Եվ Նունե Սարգսյանը ձևակերպում է այդ իրա, երբ մենք թղթերը տարանք, ներկայացրեցինք, որ մենք էլ ժառանգնանք, արդեն ուշի, դե մենք մի տասով ուշ տարանք ներկայացրեցինք, որտեղ մենք չենք էլ կարծում, որ ինքը մեր երկու աղջիկը տենց բան կան էլ, որ դրի բացի ինձանից ժառանգ չկա։ Եվ դարձել էր ինքը սեփականատեր։ Մեզ, այսինքն իմ մեզ չէ, եղբայրներից զրկեցին վարձից, և այդ բնակարանից։ Մի արդեն 4 տարի է, երբ մենք տարապում ենք դատարանները, ամեն ատյան մտել ենք, և ամեն ատյաններում մենք մերժումներ ենք ստացել, քանի որ նրանք ունեն շատ ուժեղ մեջք, քանի որ աշխատում են Գալուստ Սահակյանի, Արման Սահակյանի ձեռնարկությունում, այնտեղ հավաքարեր են աշխատում, բայց այդքան պատիվ որտեղից ես չգիտեմ։ Պաստորեն ձեր սեփականությունը վերցրել է եղբոր դուստրը։ Աղջիկն ու կինը, հա։ Եղբոր աղջիկն ու եղբոր աղջիկն ու, բայց անմիջական ժառանգը Քաջիկ Գրիգորյանը պայքարում էր իր իրավունքը վերականգնելու համար։ Այո, 4 ժառանգ, մենք 4 ժառանգ ենք եղել, ոչ։ Բայց ինչպես է հաջողվել շրջանցել 4 ժառանգ եւ ես կուզեի այդ հարցը տալ դատավորներին, մեր ղեկավարությանը, որտեղ բազմիցս անգամ ես դիմել եմ։ Մինչև այսօր էլ դիմումները կարող եմ ցույց տալ, ես բազմիցս անգամ երեք չի առաջ հոտել Հովիկ Աբրանյան։ Բնակարանի տարածքը ինչքան էր, ինչքան էր։ 50 քառակուսի մի քնելու տեղ։ Այդքանից ու ասի ոչինչ։ Պարոն Տարոն Մարկարյանին նամակ գրեցի, ասի Տարոն Մարկարյան, ձեր որոշմամբ սենց բան ա եղել։ Մենք արդեն բաժին տվել ենք հարությունին, եղբորս տղային 33 քառակուսի Գլենդելից ա տանում, եղբորս կինը 50 քառակուսի տեղից հայելից տանում, պապայիս խոհանոցի հետ ընդհանրապես 16 քառակուսի առել տեղից։ 50 քառակուսի մի բնակարանն է, 31-ն է մեր տան միջանցքը, որը դարել է տղայի անունով, հատաթղթերը կա։ Տարոն Մարկարյանին դիմել եմ, իրանց գրասենյակում, իրանց իրավապանը ստուգել է, ասել է, որ այդ տունը ճիշտ է, ձերն ա եղել, հարությունն ենք տվել այդ մասը։ Մենք իրոք մենք տվել ենք մայրս ու եղբայրս, հենց այդ մահացածը տվել, ասել է, թող իմ եղբոր հիշատակն է, թող իրանը լինի։ Բայց եղբորս աղջիկը ագահ է, մտնում է նոտարի հետ, ինչ համաձայնություն ա գալի, այդ ինչ ուժ ունեն, այդ ինչ մեջք ունեն, այդ ինչ պատիվ ունեն, ես մինչև հիմա հլը շոկի մեջ եմ։ Պաստորեն Քաջիկ Գրիգորյանը հայտնվելով փողոցում։ Այո, փողոցում, երկու, ես եմ պահում իրան, ես եմ վարձը տալիս, հաշվանդամ են, որտեղ գնան աշխատեն, տղամարդը հիմա աշխատանքումի չէ, թոշակով ապրում են։ Ինչով էր զբաղվում։ Ինքը 20,000 ոչ մի բան, ինքը աղավնի է թրթնում ստեղ, սաղորը նստատուն է, տունն ա եղել սաղորը, ու կատու էր պահում, իրա ձեռքը չէր աշխատում, ինչ աշխատեր, հաշվանդամ ա եղել, իսկ էլ մի եղբայրս կոշկակար աշխատում, ես էլ արդեն տարիքս անցել ա գլխավոր աշխատային աշխատել, հիմա արդեն էն չէ, որ դրանում ես մարդու կարան կախեն ես պետությունում, կարան դրդեն են բանը, որ իրանց հերգիզեն, չգիտեմ, ես ինչ պետություն ա, ես չգիտեմ։ Պաստորեն այդ քայլը ինքը դրդված ա եղա, այո, դատարանների ամենահիմնականը դատավորների երեսից, վճռաբեկի, Վճռաբեկի, գլխուս փրկչին ասում, Վճռաբեկը էլ մեկն ա։ Նրա այս քայլի պատասխանատվությունն ում վրա է ընկնում։ Պատասխանատվություն ինչ բան։ Նկատի ունեմ ինքնահրկիզման փորձի։ Ես իրան չէի թող, իրանց լավշե միշտ ասել եմ։ Դու գիտեիք, որ այսպիսի քայլի է դիմել։ Չէ, այ սիրելի, ես տունը նստած եղեմ եղել։ Առավոտը ինքը գնաց սապոն առավ, փոշի, լվացքի փոշի, որ լվացք անեմ տունը։ Առավ եկավ, դրեց սեղանին ու գնաց։ Գնաց ու էլ չեկա։ Գիշերը նոր իմանում, ասում են, զանգում են, ասում են, Քաջիկի շորտ տարեք, ես տարեք, ասում, ինչի Քաջիկին ինչ ա եղել, որ մենք շորտ տանենք, նոր իմացանք, որտեն գնացինք հիվանդանոց, տեսա լրիվ այրված, հեռուստացույցով, որ դուք տեսել եք, դա արդեն թեթև եք տեսել, բայց իր մարմինը լրիվ սև է, սև, այ իմ աչքերով եմ տեսել, բաղը թաղումնա, խնդրեմ, համեցեք, կարող եք գաք նկարվեք, համոզվեք, թե
ինչպիսի վիճակում էր նա մահացած։ Իսկ սոցիալական այս խնդիրների մեջ ինչպես էք թաղման ծախսը հոգալու։ Չգիտեմ, ինքը Փարոսի անդամ է, Փարոսի անդամ են երկու եղբայրներս, թոշակ էր տանում 20,000, այն մի աղբեր էլ էր թոշակ տանում, ես էլ եմ արդեն նոր թոշակ առնում, թոշակ տանում, եղբայրս էր արտասահմանից մի քիչ օգնում, ստեղի տնտեղի, յոլա էին գնում, սովոր չէին գնում, այդ ապրում։ Ձեր խնդիրը լուծման չբերելու դեպքում ինչ կարելի եք դիմելու, ինչ եք անում։ Ես երկու դատանից, պետք է մեր, ես ինձ քրկիզ եմ, ես ասում եմ, սիրելի ղեկավարություն, Ձեր Սարգսյան սիրելի հարգելի, ես 4-5 անգամ ձեզ դիմում եմ գրել, բաց նամակ եմ գրել, առնդայր խմբագրությունով ձեզ նամակներ եմ գրել, 1000 ձևի բողոքներ եմ գրել, 1000 ձևի խնդրագրեր եմ գրել, որ մեզ ճանաչեք ժառանգ մեր, ով լսումա զարման մասակ, ոնց, երբ դինը 3 հատ տուն ստանաք, դուք ոչ մի տուն չստանաք, այդով ավսուրդ է, մենք ժառանգները ոչ ինչ չստանանք, կախվենք, սպանվենք, ու չենք կարող ապացուցել, որ մենք ենք մեր ծնողների ժառանգները, հա, ձեզ բանով ատեսել։ Շնորհակալություն։ Ես ձեզ խնդրում եմ, աղաչում եմ, թող այդ բարձր ատյանները լրիվ վերաքննեն մեր գործերը, լրիվ, եթե իրանք ստեղ մեր Հայաստանում այս լուծումը չտան, ես ստիպված եմ բողոքել եվրո դատարանները, ստիպված եմ, ու դա իմ արդեն կյանքիս նպատակը կլինի, որ ես իմ եղբորը անտանելու եմ, այդ թուղթը դնեմ իմ եղբորը գերեզմանի վրա, ասեմ, առ եղբայր ջան, հանգիստ քնի։